Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Վերին Շորժա գյուղից եւ Սարատեգի կոճվող քաղաքացիական բնակավայրից Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը ահազանգել է այն մասին որ ադրբեջանական զինված ուժերը այսօր 09:03-ն 30:03-ն 40-ի սահմաններում սկսել են ինտենսիվ հրաձգություն բոլորահազանգներն այն մասիներ որ ադրբեջանական զինտարայողները կրակում են հենց ուղիղ իրենց բնակավայրերի վրա ըստ բնակիչների գյուղի ուղությամբ կրակոցները կանխում են միայն հայաստանի հարաբերական զինված ուժերի պատասխան կրակոցների շնորհիվ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը վերջին օրերին parb beraber է բնակիչներիից տանո մահազանգեր որ ադրբեջանական զինտարայողներն անընդհատ կրակոցներ են արçակում Ղեգերքունիքի մարզի Վերին Շորժա եւ Կուտ գյուղերի ուղությամբ խաթարելով ողջ գյ նոկամ հնարավոր է լինում կանխել միայն Հայաստանի Հանրապետության զինտարայողների պատասխան կրակոցների շնորհիվ մարդու իրավունքների պաշտպանը հատուկ է նշվում որ ադրբեջանական զինված ուժերի բարբերական դարձած այս հançavor արարքները կոպտորեն խախտում են ղեղարկունիկի յուղերի քաղաքացիական բնակիչների կյանքի իրավունքն ու առողջությունը խաթարում են քաղաքքյանքը թույլ չեն տալիս յուղատնտեսությամբ զբաղվել սույն հրատապ հաղորդագրությունը կուղարկվի միջազգային մարմիններին նշելով Հայաստանի Հանրապետության յուղերի վրա ադրբեջանական կրակոցները վ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան ավելի վաղ ՀՀՊՆ-ն հայտարարություններ տարածել, որում ասված է. <li>28-ին ժամը 03:40-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ճորաбаժանումները հարցակում են զեռնարկել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան ուղությամբ, տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, ծավալվել են տեղային մարտեր, որոնք ժամը 7:00-ի ուղությամբ շարունակվում են։ <li>Նախնական տեղեկություններով մարտական գործողությունների արդյունքում երկու կողմից էլ Կանկորուսներ Հայկական դիրքերի ուղությամբ հարցակում նախաձեռնած ադրբեջանական ստորաբաժանումները ժամը 09:20-ի դերությամբ տալով կորուսներ յետ են շփորթվել իրենց ելման դիչեր։ Փոխհրաձկությունը շարունակվում է։ Այս մասին հաղորդում է ՀՀՊՆ-ն՝ Հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածներում իրադրությունը Կայուն է եւ գտնվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության ներքո։ Ոսկես ուղում եմ Ռուսաստանի Դաշնությունում բնակվող այն հայերին, ովքեր նստած միայն իրենց աշխᕕ մասին են մտածում, այլ ոչ թե Հայաստանի։ Խոսքս ուղում եմ ՌԴ-յում բնակվող այն հայերին, ովքեր նստած միայն իրենց աշխᕕ մասին են մտածում, այլ ոչ թե Հայաստանի մեր սուրբ հայրենիքի։ Հարգելի հայրենակիցներ դուք ՌԴ-ի դավաճանության համար մեղադրում եք Նիկոլ Փաշինյանին, Թևա Պուտինի հետ հարաբերությունները вачаծրելը, հեսամես դեպորտկանի եւ նմանատիպ կստամննելի արտահայտություններ։ Պաշտպանելով Հայակեր Պուտինին, դուք համաձայն եք նրա դավաճանական քայլերի հետ, հանուն Ձեր բարեկեցության, հանուն սեփական աշվի ֆերկման ու երկու կոպեկ ավել ծախսելու համար դուք պատրաստ եք Հայաստանը տալ Թուրքին ՌԴ-ի միջոցով։ Այեթե պատմությունը լավ ուսումնասիրած լինեիք, կիմանայիք, որ Ձեր իրոք Ռուսաստ նա եւ տվել турջին եւ հիմա էլ հանուն իր սեփական շահերի ձեր աջակցությունը ստանալով շարունակում է իր ցավգործը չնայած Չեմ կարծում որ պատմություն չգիտեք լավել իմանալով հանուն Ձեր անձնական բարեկեցության աչքեք փակում դաժան անցյալի վրա Հարգելիներս ՌԴ-յում նստել եւ վարչապետին քលընգելու փոխարեն եկեք Ձեր հող ու ջրին տեր կանգնեք Հերրից խոսելը ամենահեշտ բանն է հավատացեք այսինքն դուք պատրաստ եք مەղրիով մի chance դրամադրեք ինչը Պուտինն ու Ալիևն են պարտադրում վարչապետին բայց Ձեր հայ նվիրյալ տեսակը մեռելա փոխարեն ու թիկունք կանգնեք մեր երկրի վարչապետին գնացել եք Պուտինինակ աշտմանում Պ Թուրքիայի պաշտպանողերին Խաղաղություն եւ բարորություն մեր երկրին։ Այս մասին Facebook-յան էջում հրապարակել է Ստեփան Աղամալյանը։ Շոկային մանրամասներ. Խնամքով թակցված գահնիկը բացահայտված է՝ միայն իմանալք թե ինչpisiner Վազգեն Սարգսյանը տանը եւ ինչու չհাস্তրեց ամուստանալ ոչ միով հոկտեմբերի 27-ը։ Ահա թե ով է եղել նրա կեսը։ Հայ ազգը وار անհատականությունների pakas երբեք չունեցալ, բայց միշտ էլ զգացել է պետականอำետ այնպիսի ցորցիչների կարիք, որոնք համատեղելով ռազմական քաղաքական եւ ցեղցագործական կորցունեությունը նաեւ բացել են ազգի առաջ ծառացած հրատապ խնդիրներին հասնելու ճանապարը։ Մեր նորագույն պատմության վար անհատականություններից եւ Հայաստանի 3-րդ հանրապետության ճարտարապետներից մեկը գույցը եւ ամենակար կառունը Վազգեն Սարգսյանն էր։ Վազգենը գիտեր, որ մի այսեփական բասկին ապավինելով կարելի է հայրենիքը պաշտպանել։ Ձեռնամուխ եղավ ժողովրդի զինված ինքնապաշտպանությունը կազմակերպելու գործին։ Ճիշտ է ասել, որ կենաց ու մահու ընտրության կոչով եմ դիմել։ Fast <chat> Media կետ ռուն գրում է. Ես ձեզնից վախնում եմ, որ դուք Մերոնին թույն կխառնեք։ Այս տողերը Վազգեն Սարգսյանը գրել է Սպանվելու ճարավել Այս տղերը Վազգեն Սարգսյանը գրել է 1999 թվականի հոկտեմբերին։ Հոկտեմբերի 1-ին 10:20-ին հայտնի չէ կամ ցույց է հայտնի։ է. Ամեն դեպքում այս տղերը գրել է սպանվելու ծառավելագույնը 27 օր առաջ։ Ինչու՞ սպանության էպիկրիզն է շարադրում նրանց համար, ովքեր հետագայում herokuapp են պատմությունը, թե՞ չհերձվող պատմության հետագիծներն են թեղում պաթահականի արդյոք որ 88 թվականին երբ թողնում էր գիրը, որով հետև հայոց բանակներ արարելու որպես ծեղցագործություն, վախենում էր ցավի առուծախից, իսկ 99 թվականին երբ հայոց բանակը հող էր վերադարձրել, առաջին անգամ 100 ամիակների մեջ վախենում էր մերոնին թույնխառնողներից, ու բոլոր այս վախերը ոണ്ցում էր մեղրին մի բուրանող մեղրին, դժվար է ասել։ Ժողովուրդ, ուրեմն լավ, ուրشادի՛ք, լսեք ինչ եմ ասում, ու այս լայվըս տարածեք։ Լսեք, ազգի տականքներ, լսեք ազգի թքանքներ։ Լսարանջան, այսի պիտի տարածեք, որ լսեն սա ղախպի տղերքը։ Լսեք, ազգի դավաճանության տարած։ Ռոբերտ հասերժական կլան։ Պորնիգաբանական ինստիտուտ ամենաագարքա համակարգը Հայաստանում որ գործում այդ այլ ցանցներնա սաղի վրով հաթա տանցնելու ենք միև նույննա կուզեք լույս անջատեք ինչ կուզեք արեք ղախպի դղերք լրիվ իմ քայլի ապագակային երեք համարի այս համարի այս համարի վստահված անձիկ յաշիկները գրկած կնելու են իսկ դուք կնելու եք Հավի տենական ձեր պատճառով քնած տղերքի երեխքի դմսուկների ձեռով ղախպի տղերք լույսերն անջատելով ապագա չեք կերտելու դուք ապագան քերթող սերուն նավիրող անփաստարտ բոզի վաստակներ եք այլ ցանցախառը սխմելու ենք Սխմելու ենք ամենալավ օրգանով, լավ իմացեք չատլախներ, էլ չասեք հա փուրջը տա զրուստամ, էլ ցանցներ, լույսերը անջատելուց առաջ լավ մտածեք, վորներից ձեռենք տալու, գործող իշխանության անդամների այդ գործունեք, այդ անդամները ճան հայտնվի ձեր ռեխի մեջ, լույսերից հեռու մնացեք, ղախպեք, իմ քայլը 3 համարը քնելույա քվիա թերթիկի արքերը գրկած ոչ մինչև լուսը բացվի ու ձեր ձեր պատիվ ունեմը, չգիտեմ ումքում եմը, սաղ, սաղ սաղնացելու եք, սաղդ կզելու եք, իննամից լացածրած էս մեր սերունդին մեզ Բոլորի պատասխանը տալու եք դուք այսօր։ Հավի տենական, դուք արավոտից սկսել եք քրակա քրակոցով, չգիտեմ, ինչ ղախպի տղա խաղերով ձեր սաղին լացացնելու ենք։ Աստուս առած չեմ ընդնում։ Աստվածա ձեզ լացացնելու։ Նույսերը չանջատեք։ Ամենապոզիտիվ գյուղերում անգամ ջաղջախի չհարվաստալով առաջ են գետը։ Արմագեդոն ու կարկուտա։ Ալիևի, Ալիևի Իսկանդերից մេթարա։ Ալիևի Իսկանդերից մյետալ Իսկանդերները հանգնելու ձեր գլխին։ Էն Իսկանդերները ող ամեղ տեղ կծեցին մեր երեքի գողին։ 44-ով պատերաստ